Չէ, հիմա ուզում եմ հասկանամ, սա ռոք բանջուր է, թե խմելու ջուր է։ Այդ չգիտեմ, ո՞տը։ Ինչքան ժամանակ է այս վիճակն է։ Բակա լցվում։ Մի շաբաթա լցվում, հա, ասենց։ Բայց չեք զանգարել վիոլա ջուր կամ գյուղապետարան։ Դիմում ենք նկարը։ Ինչ են ասե։ Այսօր մի երկու երեք ժամ առաջ եկան ու գնացին էլի։ Այս է գալիս է։ Այս ուզում հասկանամ էլ խմելու ջուր է, թե ոռոգման։ Այս չի ասեցի ինչ ջուր է։ Վիոլա ջրից են եկել, թե գյուղապետարանից։ Գյուղապետարանից եկան, ասեցին հեսա վիոլա ջրը բան չէ։ Սենց գնում ուր է լցվում։ Սենց ստեղել է։ Այս է սենց։ Դե մի պա առատ գալիս է, հետո դադարում է, հետո ոնց հասկացա կամ ջրեն են տարել, այդ արդեն իմացել են, անջատել են, այստեղ դիշտիմա ներքև սաղես պատը քլել է։ Ու այս առաջի տարին չի էլ, ամեն տարի սենց են անում։ Այս ասենց գալիս է։ Այստեղ գոնեկան տեսան իրանք։ Սա նուրնուս առաջին փողոց։ Շինարարների փողոց, հա, շինարարների փողոց, տուն։ Հինգերորդ տուն։ Կարող ես պատնել, հենա պատը սաղ պտել է արդեն։ Ճաքեր ատվ, ես ջրից է չէ ճաքեր ատվ։ Ասում եմ, ամեն տարի ասում ենք, որ ենտես ամառվա սեզոնին սենց ջրերը գալիս, անցած կուտակվում են։ Ու ես ինչքան վաղ է այս վիճակնը, քանի տարի, քանի ամիս։ Հինգ տարի այս վիճակնը։ Ես է, սենց սա։ Ես սարքեք անընդհատ գալու է, պտին դե ջուրը դեմը մաքրվի էլի, դեմն առնում է։ Եկան վիոլա ջուրան էլ է եկել ստեղ։ Բայց ես սմաստը վիոլա ջուրը անելիք չունի։ Բան է, չէ, եկել էին պոս, ջրերի պող, ջրերն են չէ պողվել։ Հա, ջրագծերը։ Այդիկ քանդեցին ինչպես փող։ Վիոլա ջուրը քանդես գնաց։ Ու տենց դրամը ավելի մեծ է հիմա փոսը։ Ջուրը փտակում է։ Մենակ ձեր տունն է լցվում, թե ուրիշի է։ Դե մերը մի քիչ ցածր է դրա համար։ Բայց այն կողմերն էլ է լցվում էլի։ Հա, այստեղ ամբողջ ճանապարհով գալիս, այնտեղ էլ մի ինքան տեղ խորություն կա, ինքան տեղ խորել են, դա փոթացել է։ Ես ասենց գալիս է, կար ուզում ես կշի, այթան գլենք կողմերը։
Ստի հոտ է գալի արդեն։